տարի օր։ Մեզ մոտ նոր օր է սկսվել, եկել ենք մեծ Carrefour կա, այդտեղ գնումների, այսինքն կահույքը պետք է տեսնենք։ Այսպես կողքից էլ մեկ-երկու գնումներ անեմ։ Ուղղակի Լինդի կիլոգրամն եմ ուզում, կիլոգրամով կոնֆետները, այսպես դու ավելի շատ քո նախընտրությանն ես վերցնում, համայնը գիտեմ, մի քիչ չեմ սիրում, ես ավելի շատ սպիտակ շոկոլադի սիրահար եմ, սա համեղ է, կարամելային է, նայ չի, այսպես աղի կտորներ կա ու կարամել համով է, բայց ես ավելի նախընտրում եմ սրա կոկոսինը, սպիտակ շոկոլադը մեջը կոկոսի միջուկով։ Կարմիրն էլ է լավը, բայց մի տեսակ շատ է քաղցր պլինտայինը, բայց գոնե մեջների լավը կարմիրն է։ Սա դառը սև շոկոլադն է, այնքան էլ չեմ սիրում։ Երիկ, հիմա էլ սկսել է սա սիրել, ուշքում միտքը հիմա էլ այս խաղալիքն է։ Վիկտորան բացատրում է, ասում է, մամա եկավ, արագ վերցրեց, կոտրել է, ասում եմ, լավ, ոչինչ։ Գնացինք երեխեք։ Կա, ես այս խանութի տեղը չգիտեմ, կկորենք, հետո չեն գտնի իրար։ Հա, բա։ Դու ընտրի ինչ ես ուզում, որ ձմեռ պապիկը բերի։ Հա։ ¿Qué? Calendario de Adviento. Ալա։ Սա mini Funko Pops. Sí. Ven. Victoria. Yo soy de todos lados. Արի, բան։ Վիկտորիա, հեռու մի գնա ինձ, բան։ Հա, լավ, ցույց չեմ տալիս քեզ։ Մենակ սենց ուղղակի մի քիչ կադրի մեջ դուրս գաս, հա։ Մի հատ չես բարևի, լավ, լավ, չեմ ցույց տալիս։ Կրիստինա, քեզ կարանք ցույց տանք։ Փաստորեն ոչ մի երեխեք տոնածառ իրանք ունեն, մենք չունենք։ Այ սենց վերցնենք, տանենք մեր տուվիկ։ Նանան ասել է, որ առնենք։ Դու Ռոշեն ես սիրում, չէ՞։ Los dos ո՞րն է։ Ո՞րն ես ուզում։ Ya no queda. ¿Cómo que no queramos? ¿No hay aquí? No. No. Pues míralo aquí, aquí está. Cristina, este está chulo. No. Mira. Mira, Cristina, este es de Colombia, que puedes hacer una tarta. Cógela eso, no pasa nada, ahí salen como esto. Չես ուզում։ No. Դե լավ, չի ուզում, Վիկ, չի ուզում։ Բայց այդ մյուսի մեջ ինչ է։ Մեզ մոտ ամանորին ընդառաջ այսպես նոր սպասք են բերում։ Ա, երեխեք, լե տեսեք ինչ լավն է։ Me tiene que dar que quiere. Վիկի, տես ինչ լավն է։ Está bonito. Ah, que son los mismos. Սիրուն է, չէ՞։ Sí, qué bonito. Sí, շատ Podemos ir a la zona de juguetes. Հա, հիմա չէ։ Էսա վերջացնենք, կգնանք Es que hemos առնենք։ hecho un trato. Հա, Si հիմա me salen dos, se le vienen a cambiar. Mira, lo abres en el coche. Y yo también. Հիմա վերջացնենք, կգնանք, համբերեք։ Երեխեք, 4 հատն է, հա, սա փաստորեն։ Սիրուն է, բա։ ¿Qué es eso? Para velas. Կամանց, Վիկտորիա, կամանց։ Տեսնեմ։ Օй, շատ սիրուն է, ձակ։ Ահա։ Ինձ էսի ավելի դուր եկավ, Վիկ։ A mí este. Sí? También ese. Սրանք են սիրուն երեխեք։ Չէ՞։ Նայ։ Տեսար։ Աղջիկներ, ես ինձ պետք է նոր սպասք գնեմ։ Հա, մասնավորապես բաժակներ, որովհետև չեմ իմանում, ցույց տվել եմ թե ոչ, որ ամբողջովին հենց այնպես ուղղակի դարակը շուռ է եկել ու իմ եղած սպասքը ամենալավ կոտրվել է։ Մոռացել է, որ ես չունեմ, պետք է գնեմ։ Հիմա չգիտեմ, սա սիրուն է թե չէ։ No, pero mira, Ոյ, yo te doy las cosas a cambio de las cosas. O sea, yo me... Mira, Հա ջան, ասա։ quiero yo. Y el bebé también. de todo. No, por eso todo. Sí, por eso. Pero la lo abrimos del coche, sí. No, lo Ábrelo. Երկու հատ ա, թե չէ։ Սպասի քո մազերը։ Primero, el bebé es lo último. Աման։ Սա նշանակում է չհասցնել, չհամբերել գնալ տուն։ Ինչ ա եղել, ինչ ա եղել։ Աման, ոնց որ թե չունեք, չէ, երեխեք։ Մի էտա դուրս եկել, մի կամենակ։ No, hay más bolsas. Հա։ Դե ես չեմ հասկանում ձեր էս նոր տեսակի, հեսա էրիկը կվերցնի, ձեզի կասի։ Էй մի հատ մամային պաչես, մի հատ բեսի տու տու տու։ Օխ, դեմքի։ Էրիկի մազերը այս անգամ Արտուրը կարճ է կտրել, գրել է, որ դիմացի հատվածը կարճ չկտրես, Արտուր, հակառակը գնացել ու ավելի կարճ է կտրել։ Ինչ է եղել։ Ունո, յա, հալա որ էս նշանակում է, որ բեբեն ծնվում է, դնում են, կշռում են, քանի կիլոգրամ է ծնվել, էդ է։ Հիմա քոն արի բացենք դրանք ինչ է հելը։ Վերջ, նեղացա։ Էդ ինչ է, հիմա նայ տես, էդ էլ Եվի շորն է, Վիկ։ Էրի, ոյ ուտեմ ես, քեզ։ Էլի մի հատ պաչի մամային, էլի մի հատ պաչի, էլի մի հատ նեղացել է իմ տղան, նեղացել է։ Իր ուզած բաները չենք առնում։ Ուրախ ես փաստորեն, այդքան լաց եղավ, լաց եղավ, վերջում պարզվեց իր ցանկացած խաղը դուրս եկավ։ Տավարի միսը ընդհանրապես լավը չէր այդտեղ։ Ասացի մամա, արի մեր իմացած տեղից դու, եթե կարողանաս, վաղը կգնաս կվերցնես, վաղը կանենք։ Այստեղ հավի փափկամիսն եմ դրել, որպեսզի ապխտվի, 6 հատ է, սա էլ հավի միսը, ամբողջական այսպես հավ էր։ Այս դեղինը ավելի լավն է, իբրև թե տնական է, հա, հուսանք այդպես է։ Բայց ես գիտեմ, որ ավաշատ եգիպտացորենով են կերակրում հիմնականում, դրա համար է գույնը այսպեսին։ Մի խոսքով, մեկ հատ հավ էի վերցրել, երկու մասի բաժանեցի և այստեղ կտորներ ավելացել էր, այսպես առանց հավկիթի, պաքսիմատի մեջ եմ փաթաթել, ստացվեց մեկ ամբողջական հավի փափկամիս, սա էլ կգնա սառցարան։ Պետք եղած ժամանակ կտապակեն, տեղից երեխաները շատ բան չեն ուտում, սա գոնե սիրում են, հաճախ ենք անում։ Սա էլ այսպես ելնե, սա էլ ապուխտը աղի մեջ կմնա, 2 օր բավական է, հետո արդեն կհանենք, կլվանանք, մի լավ մեկ օր կթողնենք ծանրոցի տակ ու արդեն կկախենք, կչորանա։ Չէ, ուզում ես, բայց որպես կսես մաման օգտագործի, թե չի։ Հա, կարաս վերցնես, խաղաս։ Այ քո պիցցան տամ։ Հետո կարտոշկա էլ կուտես։ Երեկ այնտեղ էլ դատին ջղայնացրեց պստիկ ջան, էլի բարձրացրավ, վերև կուտես։ Ճիշտ ինչ յուղոտ էր էս պիցցան, բայց Մերկադոնայինը ավելի լավն է, գիտես։ Շատ յուղոտ էր, չէ՞։ Էսա դե Carrefour, pero también está rico. Claro, որ մաման սարքում է, մամային մի նման համով չի, բայց դե ոչինչ։ Այսօր թամբալացել ենք, հա՞։ Թե չէ։ Քանի հատ ես ուտում։ Ոյ։ Ունո չէ։ Ունո։ Երկու հատիկ։ Ունո։ Ոյ։ Ունո։ Տխրում եմ, որ ասում ես ունո։ Ունո։ Մի հատ էս, մի հատ էն։ Ունո։ Մի հատ, լավ, մի հատ ուտես, հենց ուզես, էլի կտամ։ Այ։ Դե վազիր։ Սա մեր պիցցան կծու է։ Միշտ Մերկադոնայից որ գնում ենք, այդտեղի պեպերոնին բավականին լավն է, համենայն դեպս կծու չէ։ Սա շատ կծու է, հենց առաջի փորձից հասկացա, որ չէ, կծու է։ Փոխարենը Էրիկն է լավ ուտում, աչքիս ինչպես կծու սիրող է երեխան։ Լավ է, որ մտածեցի կողքից կարտոֆիլ պատրաստել, որովհետև իհարկե հարախովապուր ունենք, բայց դա ոչ ոք չի ուտի, թեպետ աղբյուրը չէ, կուտի գոնե, բայց ցերեկը կերել է, դժվար չէ երեկոյան էլ, դրա համար ավելի լավ է կարտոֆիլ տապակեմ ու պիցցան։ Ոչինչ, նպաստանում։ Sì, la sora, vale? Suma, suma. Bebe, bebe. Suma, suma. Se bebe, se bebe. Se termina, se termina. Այն տարբերակն է, երբ որ մեր տան տղամարդը մեծ աղջկա հետ գնում է խանութ։ Ով ինչ սիրել, նա գնել, եկել է տուն, ասում եմ մեկ շաբաթ մենակ հաց եք ուտելու։ Սա ինչ եմ բերել։ Չիպսի տարբեր տեսականի, որ ես ընդհանրապես սա նամանավան չեմ թողնում։ Այստեղ ամենավատ բանը, որ կարող են գնել, սա նրբ երշիկ եւ մանդարին, ասում եմ, դե մեկ շաբաթ այս ամենով կսնվեք դուք։ Էլ ուրիշ բան չենք պատրաստելու, միշտ այդպես է։ Կգնան ամենավնասակար ու ոչ առողջարար սնունդը կգնեն ու կգան։ Հետո էլ կասեն, այսքան վճարեցինք, բա ինչ եղավ։ Խնդրեմ։ Այստեղ էլ շարոցների պոպոկներն եմ արդեն։ Մաման կոտրեց, ես շարեցի, ստացվեց 3, 6 հատ մեծ շար եւ այստեղ մի փոքրիկ է, երկուական թե, հա, մեկական էլ այսպես փոքրիկ շար ստացվեց։ Այսօր թող չորանա, երևի վաղն էլ, երեքշաբթի երեկոյան նոր շփոթը կպատրաստեմ։ Սիրելիներս, բարի կեսօր, մեր մոտ հապա մի հատ ծառի վրայի աքլորին տեսեք, աքլոր է, չէ՞։ Հապա ինչ է, Աստված, այստեղ ամեն ինչ կտեսնենք։ Իհարկե, միգուցե ես եմ սխալվում, բայց աքլորը ծառի վրա հնարավոր է այդպիսի բան, ու հապա բարձրությունը տեսեք։ Տեր Աստված։ Ինչևէ, Վիկտորս այսօր փորձ ունի, բերեցի արագ-արագ 5:30-ից մինչև ժամը 7-ը կոնսերվատորիայում փորձեր ունի, դա պետք է անի, ես ժամը 8-ին պետք է գնամ ատամնաբուժարան, հերթական լարերի փոփոխման օրն է, ես էլ գիտեմ ամսի 17-ին է, վաղը Վիկտորիան համերգ ունի, չգիտեմ, այսօր օրս ոնց է վերջանալու, անձրևոտ, մռայլ, անպամոց եղանակ է, որ չես ուզում տանից դուրս գաս։ Աշխատանքս վերջացրել, երեխաներին վերցրել, վազելով գնացել ենք անգլերենի, ետ եմ եկել տունի, մի կտոր ինչ-որ բան կերել ու վերջ։ Վիկայի հետ ոտքով եկել ենք։ Հիմա պետք է շտապեմ, արագ-արագ գնամ տուն, քանի անձրևի տակ չեմ մնացել։ Մի փոքր շունչ քաշեմ, տեսնեմ Կրիստինան դաս ունի անելու, դա անենք։ Հուսամ, որ Արթուրը կկարողանա վերցնել, եթե ոչ մամաներից մեկն ասաց, ես կբերեմ ելու մի արի զուր, որպեսզի զուր ժամանակ չկորցնես։ Դե բնականաբար 7:30 տանից դուրս կգամ, որպեսզի 8-ին լինեմ ատամնաբուժարանում։ Խոսքով, ձեզ լավ օրվա շարունակություն, կփորձեմ միանալ նորից ձեզ։ Սիրելիներս, ես արդեն տանն եմ։ Եկա տուն, փոխվեցի, պատրաստում եմ, որպեսզի գնամ ատամնաբուժարան։ Ասացի, լավ, եկ մի փոքր քեզ կարգի բեր, հիմա հարդարվիր, ու այս պարագայում ամենազավեշտալին պետք է գնամ ատամնաբուժարան, ու ես փորձում եմ շրթներկ օգտագործել, փորձում եմ որն է, շրթներկ եմ օգտագործում, այն էլ ոչ կայուն, յուղային հիմքով։ Զուգահեռ էլ մամայի հետ իր դաս ենք պարապում, մաման խեղճ մաման մեկ շաբաթ գնում է, երկու շաբաթ մնում է տանը, երեխաների հետ ոչ մի կերպ մեր ժամային գրաֆիկները չի համընկնում, որպեսզի ինքը գոնե շաբաթվա մեջ երկու անգամ հանգիստ գնա իր դասերին։ Հիմա զուգահեռ իրար հետ դասն ենք պարապում, կփորձենք միասին դուրս գալ, բայց եթե չստացվի, ես ժամը 8-ին պետք է լինեմ ատամնաբուժարան, մաման 7:30 պետք է լինի դասի վայրում։ Վիկտորիան ու Էրիկը կմնան Արտուրի հետ, հուսամ, որ իրար հետ լավ կմնան ու ամեն ինչ բարեհաջող կանցնի, այդ ընթացքում մենք կվերադառնանք տուն, պլաններում կա, մաման վատառողջ էր, ինձ համար նվեր չէր պատրաստել, անընդհատ իրեն հանգիստ չի զգում, թե բա ինչ-որ բան գնենք, ինչ-որ մի բան գնենք, ասացի լավ, եթե համընկավ մեր ժամերը, կգնանք Զարա, տեսնենք ինչ-որ մի բան, եթե ինձ դուր կգա, ապա կգնենք, եթե ոչ, պարտադիր էսպես պայման չէ։ Մի խոսքով, սիրելիներ, սա արդեն վերջի շտրիխներն եմ անում, այսպես իբրև գեղեցկանալու։ Կարևորը շրթներկը տեղում է, 5 րոպե հետո, բայց դուրս է գալու, որովհետև բնականաբար այդպես չեմ կարող գնալ։ Վերջ, պատրաստ ենք, մնաց դուրս գանք տանից։ Սիրելիներս, այս աղջնակի ուղեկցությամբ եկել էինք ատամնաբուժարան հերթական այցն էր փոփոխելու։ Մի փոքր այս դիմացի հատվածում երկու ատամները չեն ուզում, այսինքն տեղաշարժում են, բայց դեպի ներս, այսինքն ատամը վեր է բարձրանում։ Ու հիմա նախքան այդ մամային կտեսնենք, հետո նոր կգնանք միասին տուն։ Կրիստիկ, սխմի թող բացվի։ Գնացինք, արի ձգ։ Հաջորդ այցս ասացին հունվարի 15-ին է, հա ջան։ Ների ոնց ես։ Լավ։ Լավ ես։ Ուր էիր եկել մամայի հետ։ Ատամնաբուժարան։ Ահա, մամայի հետ եկել էր ատամնաբուժարան։ Այս աղջնակը դրոնի։ Տեսնենք ինչ կա դրոնիում։ Ինչ ես տեսել։ Աման։ Կոսեր, պարակոսեր։ Սև կետերի համար չգիտեմ ճիշտն ասած աղջիկներս ինչ կարելի է վերցնել։ Իմ ունեցածներից ոչ մեկ ինձ դուր չի եկել, որովհետև այնպես չի մաքրում, որ ինչպես որ ես եմ ուզում, որպես որ ես եմ ուզում։ Այս կրեմները ընդհանրապես չեմ սիրում։ Ինձ թվում է անգամ այնպես է դուրս գալիս, որ մանր աղվա մազերն էլ հետն է դուրս գալիս։ Այդ ո՞րն է։ Ինչը։ Como el de los corazones que se junta. Ահա։ Yo quiero uno. ¿Qué? Lo estoy buscando. Pero, ¿sabes eso? Mejor algo así. ¿Sabes por qué? Ahora. Porque tú si vas a poner ese, եթե դու էսի օգտագործես, գույնը թափելու է դեղնի։ Իսկ էսի No quiero. չի թափվի գույնը։ Ուստեղից կարաս դու ընտրես, ինչ ես ուզում, որ ձմեռ պապիկը քեզ ռեգալո բերի։ No, yo quiero algo ahora. Արդեն երկար ժամանակ է, հա ջան, մի րոպե բալ, Կատրիսի այս թարթչաներկից եմ օգտվում ու եղածների մեջ ամենահաջողն է, սիրելիներս։ Արժեքը Կրիստիկ ջան, ձեռք մի տուր։ 4.99, այս է։ Դեռ ունեմ, հարկավոր չէ։ Ասեմ, որ դուք էլ այստեղից գոնե օգտվեք, սիրելիներ։ Ասել այ Կրիստինա, իրեն մեկ-երկու բան վերցրեց ու գնացինք տուն։ Այսինքն չէ, չեն գնում տուն, գնանք մամայի ետևից, մտնենք խանութ, հետո նոր գնանք։ Ինչ է թե մաման ինձ նվեր չի արել, ոչ մի կերպ բաց չի թողնում, հենց ուզում է ինչ-որ բան գնել ծնունդիս համար, հա ջան։ Tengo una semilla de manzana y lo podemos plantar que lo salga manzana. Էհա։ Սերմ ունես խնձորի հատիկ, հա, ուզում ես տնկես, որ աճի, լավ իմ աղջիկ։ Գնանք տուն, չմոռանաս, կփորձենք, լավ։ Tengo dos. Երկու հատ ունի։ Եղանակը անձրևեց, բայց ոնց որ թե դադարել է։ Մի պահ է եկել ու անցել, ընդամենը 5 րոպե մտանք։ Եթե անկեղծ, ինձ համար ոչ մի բան այնպիսին չկա, որ այսպես աչք է գրավում, որ մաման ինչ որ ինձ կարճ կամ երկար վերարկու է ուզում, բայց որը որ նայում եմ, կամ մի տեսակ կամ շատ լայն է, կամ շատ կարճ է, կամ սա օրինակ էստեղի եղանակի համար ընդհանրապես չէ։ Լավ, ասենք ինչ որ կարևոր առիթների, հա, այսպես էլեգանտ հագնվելու դեպքում սա իմ ոճը չէ, Աստված։ Օրինակ սա ինձ համար շատ կարճ է, մեջն էլ մորթիով ու բավականին շոգ կլինի այստեղ եղանակի համար։ Չգիտեմ, որպես այդպիսին ոչինչ դուրս չի գալիս, եթե ձեզ հետ անկեղծ լինեմ։ Օй, այս տարի այս փայփլուն ջինսերն են, կարծես թե մոդա գալիս ու հետո չգիտեմ, բայց այս պահին մի տեսակ տոնածառի է նմանվում ու դեռ իմը չէ սա։ Հետո չգիտեմ, հետո չեմ ուզում ասել, թե այսպես կտրուկ չեմ կրի, բայց այս պահին դուրս չի գալիս։